տարիներին, երբ մենք հաշմանդամները էինք տեսնում, ապշած այսպես քարանում և նայում էինք նրանց, որտեղ նրանք տարբեր էին և նրանց թաքցնում էին ընտանիքները, ծնողները. Բայց հիմա փոխվել է, դա փոխվել է։ Իմ թոռնիկները, երբ տեսնում են հաշմանդամ երեխա, անմիջապես վազում են, փորձում են օգնել և շատ նորմալ է իրենց մոտ, որտեղ նրանց աչքը սովոր է, նրանց դաստիարակությունը ուրիշ է և երրորդ հաշմանդամներին այլևս չեն թաքցնում։ Պաստորեն հաշմանդամ երեխաները, անչափահասները և մեծ ազակները մենք հասկացել ենք, որ մեր հասարակության մի մասն են։ Գիտեք, առողջ լինելը լավ բան է, բայց մենք առողջ մարդիկս, առողջ անձինք ընդունում են իրենց առողջությունը որպես Աստծո կողմից տրված մի ձրի նվեր, առանց մտածելու, որ պետք է խնամել այդ առողջությունը և պայպայել։ Թե ինչպես, սա մի ուրիշ խոսակություն է, որ երևի մի ուրիշ անգամ կհանդիպենք, կխոսենք, թե ինչպես մեր ազգը պահել առողջ, գեղեցիկ, մեր երիտասարդներին մեծացնել սպորտային առողջ մտքով, առողջ սրտով և առողջ մարմնով, սա ուրիշ խոսակություն է։ Բայց այսօր մենք խոսում ենք հաշմանդամություն ունեցող երեխաների մասին։ Գիտեք, մի պահ իմ կյանքում այնպես եղավ, որ ես դադարեցի քայլել, չէի կարողանում քայլել, դա տևեց երկար ժամանակ, ես ապաքինվեցի ու կամաց-կամաց սկսեցի քայլել։ Հետո ես ամեն օր մտքում շնորհակալություն էի ասում իմ երկու ոտքերին, որ փոքր մի տարածությունն է, չէ՞, ոտքի թաթը, որը կպչում է գետնին, գրավիտացիայի պատճառով մենք մեր մարմինը ուղիղ ենք պահում, նկատել եք, թե դա ինչ հիանալի երևույթ է, այդ երկու փոքրիկ ոտքերի վրա մենք քայլում ենք։ Եվ ես հասկացա այդ պահին, երբ սկսեցի հետ քայլել, թե ինչ դժվար է չքայլելը։ Ուրեմն պատկերացրեք այս հաշմանդամ երեխաների, անչափահասների և անձանց վիճակը, որոնք ինչ-որ բան չեն կարողանում ասել։